Վանի թագավորությունը դեպի ծով ելք չուներ, դրա պատճառով նա որոշ խնդիրների առաջ էր կանգնում և կախված էր լինում հարևանների հետ կապերից։ Այս իրավիճակից դուրս գալու համար հարկավոր էր ամրապնդել պետության ռազմական, տնտեսական, սոցիալական և կրոնական խնդիրները։ Այս հարցերի վերափոխմանը ձեռնամուխ եղան Իշպուինի և Մենուա արքաները։ Նրանք բանակը վերազինեցին պողպատե և երկաթե զենքերով։ Հաջորդ քայլը եղավ տեղական սեպագրերի ներմուծումը և համապետական կրոնի հաստատումը։ Խալդի աստվածը հռչակվեց վեց երկրի գերագույն աստված։ Պետությունը հզորացնելու համար արքաները տարբեր ուղղություններով կազմակերպեցին ռազմարշավներ։ Հյուսիսում և հարավ-արևելքում պետության սահմանները ընդլայնվեցին՝ ապահովելով ոսկու և երկաթի պաշարներ։ Այս փոփոխությունների պատճառով Ասորեստանի և Վանի թագավորության ուժերը հավասարակշռվում են, և Վանի արքաները մարտահրավեր են նետում Ասորեստանին՝ մոտենալով նրա սահմաններին։